Բարև բոլորին, դուք Digitwix ալիքում եք։ Okay, երեխեք, այս վլոգը շատ հետաքրքիր վլոգ է լինելու ու շատ չարաճճի, որովհետև ես ու Յանան մենք շատ վատ ենք պահել այս վլոգում։ Եթե անգես մենք այս YouTube-յան ալիք չունենանք ու եթե մենք ես ու Յանան ասես բաներ անենք, մենք լուրջ ձեզ կուտենք։ Չէ, լավ, կատակ եմ անում, ձեզ չէինք ուտի, բայց մեր վրա օհո որավոր տիպի կջղայնանային, չէ՞։ Մենք այսօր ուտել ենք մեր ծնողների ներվերը, համ էլ նայեք, ես սկսել եմ մազերը խոտ անել։ Դեր զուրը բանս, չէ, իմ զուրը շատ է գալիս։ Առաջին բանը, որ ես մտածել եմ, ես Յանային ասացի, Յանա, սաղոր մամային ու պապային իգնոր կան։ Սա մամայից իգնոր ենք անելու, մաման զզվում է, որ ինքը մի բան ասում, մենք չենք պատասխանում, ինքը ուղղակի խախտվում է, մաման, որ մենք տենց ենք անում, պատճառը մենք էդ ենք անելու։ Շատ ռիսկային է, որ մենք այս վլոգը նկարում ենք։ Հիմա եկեք հիմա դպրոցական պայուսակս դասավորենք, որտեղ ես գիշերը ալարում էի։ Եթե պապային իգնոր ես անում, ինքը մտածում է, որ դու իրան չես հարգում ու ճիշտ էլ մտածում է, որովհետև ում հաճելի կլիներ, որ իրան իգնոր անեինք։ Բարև, Մայան, բարև, Մայան։ Ինչ է։ Ալո։ Կարող է իջնես, Յանա։ Խոսած։ Ասում ինքը առավոտ իմ հետ խոսացել է եղա։ Զգոշ է։ Կարելի է դուռը ջարդել, գիտես, չէ՞։ Յանա, մրսելու ես։ Դա կարաս ընկերուհիներին հետ մի խոսա, կարակ ոչ մեկի հետ մի խոսա։ Այդտեղ այս այն ա վլոգ, դե չես իջա։ Հա։ Ռիչի։ Good boy, good boy. Տենց այդ իգնորի վրա իրենց մեջ ռեակցիա չառաջացրեց, որ իրենք գիտեին, որ մենք պրանկ ենք անում, բայց մեկը հավես էր, այդ մնացածը իգնորից բոսի շատ հավես էր։ Երեխեք, հենց նոր մաման ու պապան գնացին մոլ ման գալու, ու մենք հիմա մամայի կարտոճկայով օրդեր ենք անելու crumble cookie առանց իրան ասելու։ Նրան իր հեռախոսի մեջ ունի մամայի և պապայի կարտոճկան, չգիտի Որը պապան չգիտի, որ իր կարտոճկան էլ կա։ Ահա, բացվեց գաղտնիքը։ Արդեն գիտեմ, շատ վատավոր գիտեմ։ Ու կարծես ասցի Յանա, ինձ ու մաման շատ կջղայնա, թե մենք իրան առանց իրան ասելու զակաստան crumble cookie։ Երեխեք, սա շատ լուրջ է, որովհետև մաման մեզ չի թողում առանց իրան հարցնելու բան անել։ Սա մեր առաջին անգամն է, որ մենք առանց իրան հարցնելու բան ենք զակաս տալիս։ Մենք 4 pack ենք պատվիրելու, եկեք պատվիրենք semi sweet։ Այդ chocolate cake, chocolate cake, Chocolate cake, հետո waffle, Kit Kat, Kit Kat, մի հատ էս chocolate peanut-ից ուզում եք Okay, դե trash։ Tres leche cake։ Արի էդ։ Երեխեք, սենց բան չանեք դուք տանը, okay, միշտ հարցրեք, եթե չեն թողում, մի արեք, առանց հարցնելու Գնաց, ոչ մի բան պատվիրեցի։ Պատվիրեցիր։ Մամային բայց բան գալիս է, notification գալիս է։ Ինքը չի ստուգում։ 7 րոպեից մեր crumble cookie-ն հասնելու է, մենք վճարել ենք 27 դոլար և 37 ցենտ։ Այդքան վատ չի։ Okay, guys։ Արդեն Սա մենք չարվում է ձեր համար։ Դե մաման զանգել էր մեզ։ Մաման է զանգում։ Ես գնում եմ։ Երեխեք, մաման է զանգում։ Okay, իգնոր արեցինք մամային։ Մենք այդ crumble cookie-ն կերանք ու պատասխանեցինք hate comment-ների։ Okay, առաջինը մենք Ես մեն փորձում ես մեկը։ Առաջինը Յանան կփորձի այդ։ Կիսելով կեր, ինչ ես դու մի անգամ դիտեք, bro։ Instagram-ում ասա գրվել, գրել են գնա քիթդ վիրահատի Ազիզ ջան, ոնց որ մեջը լիքը բամբակ մցրած լիներ։ Այս մարդը, որ իր բրիլյանտ խելքով մտածել է, ես նստել է գրել է։ Մտածել է, որ ես Դու կարծես պարապ եք։ Ահա, ես կարծես ես գնալու եմ լացեմ։ Երեխեք, սա ոչ թե ինձ նեղացնում է, այն կյանքի մեջ ավելի ուրախություն եմ զգում։ Ես կարդում եմ, խնդում եմ, գնում եմ իմ ընկերուներին եմ պատմում, ընկերուներն են խնդում դրա վրա ու այդ մեր մեմն է դառնում։ Okay, ասեք, գնահատում ենք այս cooking։ 10-ից 10։ Փորձենք այս մեկը։ Երկրորդն դու կարդա։ Սրանք որ ձև չեն տալի, իրանց մի տարի Ամերիկա, յանի թույն անգլերեն խոսում, իրար հետ մեծ-մեծ խոսում են, տեղը ձեր տարիքի մեջ մնացեք։ Նախ առաջինը մենք 4 տարի ենք Ամերիկայում, ոչ թե 1։ Եկեք մի հատ էս փորձեմ, մի հատ պատասխանեմ։ Փորձեմ։ Համով է։ Բրո Նուտելլա։ Անգլերեն շատ հեշտ լեզու է։ Ու ամեն մեկը, եթե ուզենա, կարա 2 ամսում շատ լավ այդ լեզուն խոսա, երկրորդը Մենք ինչ ենք անում, որ մենք մեր տարիքի մեջ չենք։ Կողք մի հատ արագ վազեմ պատարակ բերեմ, որ էս մեկն է։ Սա էլ են գրել բանում, TikTok-ում, точно մերն է, չվիրահատված խախտ։ Ես ես դրա պատասխանում, կարո՞մ ես պատասխան։ Մեր իմ մաման պլաստիկ վիրահատություններ չի արել։ Չի արել։ Իմ կարծիքով երեխային էն էլ էս տարիքում տենց բաներ ասել, այդ ընդհանրապես սիրուն չի։ Կուզեք ձեր երեխային տենց ասեն, իմ կարծիքով չէ։ Դրա համար բարի եղեք, մեզ էլ մի ասեք, որովհետև մենք այն տարիքում ենք, որ կարանք նեղվենք, բայց մենք այդ հասկանում ենք, մեզ շատ մոտիկ չենք ընդունում։ Ու խնդրում եմ մեր մամային չվիրավորել, որովհետև վստահ եմ դուք ձեր մամային չեք վիրավորում։ Սկսենք այդտեղից, դա բեջետ իմ համար կոմպլիմենտ է, որովհետև ես անընդհատ փորձում եմ մամային նմանվել ու մերսի, ես շատ կոմպլիմենտ է, հանց hate։ Ես ուզում եմ այս փայը փորձեմ, դա շատ-շատ եմ։ Սա իմ առաջին անգամն է։ Crumble cooking-ի փայերը, ես կյանքում փայ չեմ փորձել crumble cookie-ից։ Շատ համով էր։ Նեք սովորական cookie է crumble cookie-ն, անկեղծ ասեմ, իրան շատ են։ Էս ես գնահատում եմ 10-ից 10 որպես տորտ։ 8-ից 10։ Okay, մյուս կոմենտը։ Լացկաններ։ Սրտիկ։ Այս կոմենտը։ Լացկաններ։ Ես չեմ ամաչում, որ ես լացկան։ Այս բանը գրել են Thanksgiving-ի վլոգի ժամանակ։ Մենք ոնց ենք ձել, մենք չենք ամաչում այդ social media-ում ցտեք։ Եթե դուք ամաչում եք, այդ ձեր պրոբլեմն է, մենք չենք ամաչում։ Ահա, երկրորդ կոմենտն էլ են գրել Thanksgiving-ի վլոգի մեջ, բայց շատ լավ դերասան եք։ Մեր պապան շատ լավ դերասան է, հա, դերը մեկ է Thanksgiving-ի վլոգի մեջ ոչ մի սկրիպտ, ոչ մի դերասանություն չի եղել։ Ուղղակի մենք բոլորս, մենք շատ էմոցիոնալ ենք ընտանիքով ու մենք շատ ենք լավ։ Ու չենք ամաչում մեր էմոցիաներից։ Մենք չենք ամաչում մեր էմոցիաներից ու առաջարկում եմ, որ դուք էլ չամաչեք։ Այս Սամի cookie-ն, սա regular cookie-ն է, regular cookie-ն է, որ միշտ կա մենյուի մեջ, շատ համով է։ Սովորական։ Ու հիմա անցնենք լավ կոմենտներին։ Ուզում եմ նախ առաջին ուզում եմ ասեմ, որ ես ու Անան վատ կոմենտներին փորձում ենք շատ ուշադրություն չդարձնենք, որտեղ մենք հասկանում ենք, որ լավը ավելի շատ է, քան վատը, ու մենք գնահատում ենք, որ դուք մեզ լավ կոմենտներ եք գրում ու սիրում ենք ձեզ շատ։ Էլի մի գրեք այդ կոմենտներ, որտեղ պիտի իմ կարծիքով այս աշխարհը լինի ավելի լավ տեղ, ոչ թե ավելի վատ տեղ։ Ինձ TikTok-ում գրել էին, որ ես շատ համեստ եմ, մերսի շատ։ Այս կոմենտն է գրել. Յանան հետաքրքիր vibe ունի, Էվան ավելի հավաքշռված լուրջ աղջիկ է։ Շնորհակալություն, գիտեմ շատ լավ vibe ունեմ։ Հետաքրքիր, ոչ թե լավ։ Հետաքրքիր vibe ունեմ։ Ինչ էր ուզում ակնարկել։ Էվան էլ խելացի չի, լուրջ էլ չի, ուղղակի ինքն իր տեղն է դնում։ Ես որոշեցի, որ զանգեմ իմ մամային, վերջը, որ իմանամ ինչ ա եղել, ու սենց որ իբր թե ոչ մի բան չի եղել։ Ինչ կա։ Բան չէ, նստած ենք։ Բան, stories նայել ես այսօրվա քո։ Հեսա նայեմ։ Նա անջատի։ Չեմ անջատի։ Շատ բերանդ նոր բացում։ Բայց հետո բերանս բացում, երևի երգում եմ, գիտես։ Երգում է։ Աշկի պոչոցը ոնց ես ինձ նայում։ Հա։ Դրա հետ մեկտեղ լավ, դե վայելի չես։ Okay։ Լավ պրծանք, բայց ուրախ է։ Վատա հետո կնեղվի։ Okay, երրորդը ամենավտանգավորը, որ ես Ես ու Էվան ամերիկացիների ասած ձևով we wanted to sneak out։ Տնից փախնենք առանց ոչ մեկին ասելու ու գիշեր էր։ Մանեն իմ ընկերուհին եկել էր մեր տուն ու ես ասել էի՝ Մանե, սկրետնի կամերա կլինես, կմեկալես ամեն ինչ որ տանն է կատարվում ու շատ Որ անենց հեշտ ձև ենք տնից դուրս եկել։ Տատիկը ամաններ անում, որ մամա մաքրում ենք, պրոստը դուրս եկանք գնացինք։ Դրսի դրից դուրս եկանք։ Էվա վազի չտենա։ Okay, երեխեք, officially մենք տնից փախել ենք։ Officially մենք էլ փախել ենք։ Հանկարծ սենց բան դուք չանեք, չանեք, փորձվել եք, սենց բան դուք կարել եք, երեխեք, կգամ, ձեզ կգտնեմ, կծեծեմ, չանեք սենց բան։ Երեխեք, Իսկ մենք ես անել լուրջ ծեծկոտել նորից հետ։ Այս կողմով գնանք թե այս։ Պարկ ենք գնում, արի։ Այս կողմով։ Ուրիշ ինչ ողն որ։ Ողն։ Մեկ օրը սկինեն ո մեզ կան գողանը։ Մենք երեկ մենք լուրջ գիշերվա ժամը համարյա ժամը 9-ը մենք էլ դուրս ենք եկել։ Մինչև քանիս ենք դուրս մնում 12։ Ինչ 12 չէ։ Ես մինչև 12 պիտի մնանք, որ լավ ողենա։ Դա քեզ երեք, որտեղ ես ամեն ինչ արվում է ձեր համար մեր շատ սիրելի պատմիչիկներ։ Մութ էր, ողենալու էր, մեզ թվում էր, որ մեզ ինչ-որ մեկը հետևում է։ Ինձ հեսա կանգնելու եմ, մի հատ մարնյակ մարդ է դուրս գալու։ Դեռ ոչ մեկ, ոչ մաման է զանգել, ոչ պապան է զանգել, նրանք երևի դեռ չեն հասկացել։ Ու կարևորը որ Մանեն իր դերասանական խաղը շատ լավ խաղ է։ Մեսը լավ երեխեք ենք, մենք մենակ սա անում ենք ձեր համար։ Ու մենք եթե վստահ չլինենք, որ մենք ապահով ենք, մենք դուրս չենք գա, բայց ուղղակի սա Ես վստահ չեմ, որ ես ապահով եմ։ Նայեք ինչ ողենալու ուղղակի։ Հələ սպասեք գնամ շատ լավ horror movie կնկար։ Երեխեք вообще մարդ չկա։ Ու մեկ էլ պատկերացնում ես հեռվից գոռոց ես լսում։ I know. Okay. Zip line. 1 2 3. Woo! Երեխեք, բայց լուրջ ես մը պատկերացնում, թե մի իմ երեխես էս բան աներ, ես իրան նենց կպատժեի։ Ուի։ Օહ, ծակեց։ Հա։ Oh yes։ Չստացվեց։ Ես չեմ ուզում անում։ Go. Ոյ, Ուի։ Ուй։ Ուզում եմ ասեմ, սա շատ կարևոր է, մենք շատ վատ օրինակ ենք հիմա ձեզ ծառայում, շատ կարևոր է որ սրա Բայց սա ընդամենը պրանկ է։ Սա ընդամենը պրանկ է, երեխեք, խնդրում եմ հանկարծ սենց բան դուք չանեք, գիշերը 8 ժամին հանկարծ դուրս չգաք տնից, ու լուրջ մենք կարող է մեր վրա լուրջ ջղայնանալ, որովհետև դաժե եթե մենք վլոգ ենք նկարում, այդ մեկը բան չի, պատճառ չի, որ մենք պետք է փախնենք։ Զանգում եմ անեն, նկարի նկարի։ Դուր ես խոզան խոսամ։ Ման ինչ Ինչ անում։ Ինչ անում։ Փորձում եմ գտնել հարցում նոր եք, չես ոչ չգիտեմ։ Ոյ, Ասացի դու էլ զարմացած եղի, լարված եղի, ման։ Ես տենց Նկարում ես, չէ՞։ Չգիտեմ, ինքը տենց սկզբում բան եղավ, ոնց որ մի քիչ բան, մի քիչ նվախեցավ, մի քիչ ասաց, վայ ուր են երեխեքը, ու կորան։ Հետո բանը գնաց, ուղղակի զանում ասաց, սկսեց տելևիզոր նայել։ Բա մաման։ Ոչ, ես լավ նկարչում եմ, вообще հեռախոսով խոսում եմ, ես Երեխեք, մենք պետք է լացենք։ Родители года։ Ասենք, bro, փոխանակ այդ լուրջ մեկ է իրան։ Ոնց որ էլի։ Հիմա ես ինձ ոնց զգամ։ Okay, եկեք մտածենք ինչ մեր ծնողները, ինչպես մեր ծնողները կարան պատժեն։ Okay, նախ առաջինը՝ հեռախոս վերցնել։ Դե տասել առանց ոչ մի բան անելու են մեր մոտ վերցնում հեռախոսը։ Մենք ես իրան ոչ մի բան չենք անում, բայց միշտ լամոտից հետո մենք հեռախոս չենք առնենք։ Ժամը 9-ն է։ Ժամը 9-ն Հա, մեկ ողը պոպոնով որ ձևի չխանանա, որ տնա որ հեռախոսները։ Լավ, կարճ ասած, հեռախոսները վերցնեն, երկրորդը ավոր մեզ ինձ նեղանան ու շատ սառն մեր հետ շփվեն։ Երրորդն էլ բան չեն անի, որովհետև կհասկանան, որ սա վլոգ է ու կհասկանան, որ մենք երբեք սենց ապուշություն իրական կյանքում չէինք անի, հա, բայց սա իրական կյանքն է։ Երեխեք, մի քանի րոպե անցավ ու այս պարկի կան ինչ-որ ինձ տղաներ, ու ես անում որ ասին, որ ուզում եմ գնանք։ Ես ինձ ավելի ապահով կզգամ, եթե մենք ստեղ մտնենք։ Ես էլ։ Մենք չիպը մոռացել ենք, դրա համար։ Կարաս դու տեից թռնես։ Այսից կարամ։ Հա։ Ողում եմ։ Լավ, եթե չես կարա։ Կարամ։ Բայց ողում եմ։ Քիքո։ Կամերաս եկավ։ Հա, լավ, Դիանա, լավ չանենք, որտեղ բանես պրոբլեմ։ 9:20 է ժամը։ Նստենք մի 10 րոպե, 9:30 սկսենք շատ դանդաղ քայլել։ Ու 10-ին հասնենք տուն։ Պապան։ Պապա։ Այս պապան թե վրա եմ զանգում, այդ լուրջ է։ Մենք չենք վերցնելու։ Մենք չենք վերցնելու։ Մենք մոտ истерический смех։ Պապայից երկու պրապուշի։ Աղոթի։ Պապան է։ Imagine։ Չէ, ուղղակի մարդ է։ Հա, պապան ասած քշում է իրան։ Մենք կանգնած ենք, սպասում ենք, պապան ընդամենը երկու անգամ զանգել։ Что օրինակ։ Կորանք հայլենք օղ։ Թորիկը կորանք։ Ամենը վախենալ է։ Համան է։ Երեքի ոչ ջղայնանում են։ Սպասի, սպասի, մի լսի։ А? Я не знаю. Я тут. Ուր են երեխեքը։ Գիտեմ, կայ։ Ինչ եք խոսում։ Հեռախոսներս տեղ է։ Դե ոչ հեռախոսս տեղ է։ Տոն մեքենայի մեջ են։ Մեքենաների մեջ է այդո։ Երեխեք, պապան ծիծաղում էր։ Ներվնի բան է։ Պապան հենց ինչ-որ մի վատ բան է կատարում, ինքը սկսում է ծիծաղալ։ Հապա ծիծաղից հետո, այդ ծիծաղից հետո ինքը շատ ուժեղ մեր վրա ջղայն անում է։ Պապիկը գնացել է ավտոյի մեջ է, նայում մանեն էլ այնտեղ ծիծաղ։ Հա։ Հեչ։ Գնաց ինձ բաներ մի օր։ Կարենք ես կողմ վրա վախենալ, այս կողմ չասեմ։ Okay, հիմա մենք ստեղ կանգնած ենք, սպասում ենք իրանց մյուս քայլին, տնենք ինչ են անում։ Ես ձեր գլուխն եմ ջարդելու։ Դու ինչի տեր ես մեր վրա։ Քշի գլուխն։ Ուր եք։ Յանա, հիմա ինչ ենք անում։ Յանա, Յանա։ Ինչի ես դուրս եկել, ինչի՞ց չես ասում, ես մի ժամ ա ուր եք։ Մենք Ես խնդրում։ Հələ վլոգի համար ես։ Վլոգի համար պետք է սաղ ես դիվադադար անես։ Հա? Սա պրանկ է։ Հա։ Մենք ոչ մի հեռու տեղ չենք գնացել, մենք ապահով էինք ամեն ինչ անում, ինչ որ։ Ինչ գիտես ապահով ես ուստեղ է ժամին։ Կներեք, մենք ուղղակի վլոգ էինք նկարում, որ ոնց չպիտի պահել ձեզ։ Ոնց չպիտի ձեզ պահել։ Պատմիչների համար չէ, մենք մեզ ոնց չպիտի պահենք, այսինքն։ Բայց ոչ մեկ տես իրան չի պահում։ Սա առաջին անգամն է, որ մենք սենց բան ենք անում ու վերջին։ Խոսք եմ տալիս։ Հələ մանե։ Մանե լավ խաղացիր դեր։ Դու սրա համար պատասխան ես տալու, ես քեզ խոսք եմ տալիս։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Сумасшедший. Yeah. Yeah. Հոգեկան է։ Yeah. Սիրտս գիտես ոնց է արագ-արագ խփում։ Yeah. Это был всего лишь пранк. Какой пранк? За счет наших нервов? Мы вас очень любим, мы вас... Yeah. Yeah. Չի կարելի, չէ՞ դες բաներ անել, կարելի է վախացնել։ Մանենք ձեր ընկերուհին էլ պարտիզան, նա ты была в курсе։ Yeah. Էվա, ում միտքն էր այդ հանճարը։ Էվայի։ Как тебе не стыдно? Мне очень стыдно. Yeah. Տես քանի հոգի, տես պապիկն էլ նոր վատացավ ընկավ։ Չէ, нет, это ճիշտ է։ Լուրջ։ Ահա, ընկավ, հա։ Surprise. What surprise? Ինչ surprise կարա լինի։ Դու գիտեիք։ Այո։ Մանեն ասել էր ձեզ։ Խաբում է, չէ։ Այո, մանեն ասել էր մեզ։ Ինչ է, դու կարծում ես, դու քո ծնողների մասին նման կարծիքի ես։ Մանեն չի ասել։ Չէ, իսկ հիմա ինքը ասել էր, որ նա մեքենա ինքը սենց էր իրան պամ ինչ-որ։ Խոփում ես, դու պապան շատ էր վախեցել։ Տատիկն Մեր վրա դու մոռացել մեր պապան դերասանն է։ Չէ, բա տատիկ ինքն էլ են վախեցել, չեմ հավատում։ Հա, բոլորը գիտեին։ Հիմա բայց այսինքն դու գիտեիք այդ ամեն ինչը։ Հիմա ուզում ենք զանգենք Մանե, տեսնենք ինչի ա մեզ ինքը տենց պաստավիճ արել։ Մանե, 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 я обижусь. Я реально обижусь. Почему? Помнишь тот день, когда мы влоги էինք նկարում, мы с Яной сбежали? Да. Ты сказала моим родителям? Кто же такое сказал? Мне мама сказала то, что ты ей сказала. Маме! Почему? Я так и знала. Я специально сказала, потому что они во время блога говорили, что мы такие крутые, я сказала, что ты очень правильно поступила. Да, молодец, мама, молодец. Можно նեղացել, չէ՞։ Չէ, չէ, չեմ նեղացել։ Դու ճիշտ բան ես արել։ I'm proud of you. Oh, thank you. Okay, բոլորին սենց ընկերուհի եմ մաղթում, ոնց որ մանեն։ Ինձ մեկը տենց աներ։ Չէ, լուրջ, Anyways. Բայց Յանը լուրջ մենք շատ ռիսկի էինք դիմել, որտեվ կարող է հենց այդ ժամին, հենց այդ օրին ինչ-որ մի մանյակ դուրս ելել լիներ ու մենք էլ հետ չգայինք տուն, դրա համար մենք ռիսկի էինք դիմել, բայց մերսի որ տենց բան չի եղել։ Ես անում լավ ժամանակ անցկացրեցինք, plus one experience, ոնց ասում են, տնից փախանք, caramel cookie պատվիրեցինք, hate comment-ներին պատասխանեցինք, մեր ծնողներին ignore արեցինք, ու սենց լավ չարեցուցիչ vlog ստացվեց։ Գրեք, եթե ձեզ դուր է գալիս այսպիսի ֆորմատները, սենց պրանկերը։ Բայց կարճատ երեխեք, ես 1000 միլիարդ անգամ այս vlog-ում ասել եմ, որ սենց բան դուք չանեք, սա սխալ է, մենք սա ուղղակի արել ենք։ Խոփում են իմ կարծիքով, չգիտեմ, որտեղ շատ լավ, շատ էին վախեցել։ Տատիկը շատ էր վախեցել, ասին տատիկը ընկել էր նույնիսկ։ Էդ էլ էր սուտ։ Մենք արդեն 40,000 ենք երեխեք։ Պատկերացնում եք, 40,000 էդի շատ, շատ, շատ մեծ ու լավ արդյունք է, շատ շնորհակալ ենք ձեզ։ Սիրում ենք ձեզ Սիրում ենք շատ, շատ, շատ։ Մեզ շատ եք գրում, ասում եք, ինչ պրոջեկտի մասին եք խոսում։ Ասեմ, որ մյուս վլոգին դուք իմանաք, դրա համար սպասեք, զանգակը միացրեք, որ հանկարծ չբաց թողեք։ Սիրում ենք ձեզ շատ, շատ, շատ։ Հաջող բոլորին։ Սենց բաներ չանեք տանը, okay։ Սա սխալ է, սա ճիշտ չէ։